Ներկայացրեք նախ անուն ազգանուն։ Հովհաննիսյան Կոմիտաս։ Դուք Ռուբստանում աշխատում եմ օժանդակ բանվոր։ Արդեն շաբաթը 10 օր, 10 օրա փակա ոչ պարզաբանում ոչ մի բան։ Կամ ամեն օր գալիս գնում եք այստեղ, հա, ձեր աշխատանքի։ Սպասում ենք, որ երևի կառավարություն կա, էլի կգան մի պատասխան կտան, կասեն արեք կամ մի արեք կամ մի բան կասեն, որ փոխանական մի պատասխան տան, վարձե են բերում բռները, չենք հասկանում, ես ինչ ա կատարվում։ Ձեր ղեկավարությունից հիմա այստեղ մարդիկ կան։ Ինչ են ասում, օրինակ իրանք խոսել են կառավարության, հա, անդամների որևէ մեկի։ Դե մենք դիմել ենք, գնացինք քաղաք, քննչական ոչ մի պատասխան չտվեցին, դաժե չեն ընդունում։ Ոչ մի բան տեղյակ չենք։ Անույս սպասում ենք։ Բայց ես էլ էիք ոնց որ ուզում քննչական գնալու չորոշեցիք։ Դե էլի չեն գնացել։ Բայց մտադրություն ունեք գնալու։ Դե որ օգուտ չի տալում գնանք ինչ անենք։ Սպասում ենք, որ պիտի մարգար պատասխան տար, բայց փոխարեն գվարդիա եկավ։ Ասենք որ մարդկանց չեն ընդունում, Չեն ընդունում։ Դուք էլ եք աշխատակից, ինչ Այո։ Սղոցարը։ Ներկայացրեք, հա։ Կարեն Բարեղան։ Քանի օր է դուք էլ եք, հա, 10 օր է, արդեն Հա, 10 օր է, չենք աշխատում։ Տեսեք, բոլորը, հա, ֆինանսական բեռի տակ։ Դե, հա, այսօր բանվորը երբ ֆինանսական բեռի տակ չի։ Աշխատում ենք։ Հա, առանց աշխատելը, աշխատելով ենք չենք կարում հասցնել, ենք, ասենք առանց աշխատել ոնց կլինի։ Հիմա մեր պահանջը այն է, մեր զավոդը բացեն, մենք աշխատենք, թող իրանք իրանց հարցերը լուծեն։ Ասենք, էդի կարան, չէ, քննությունը անեն, մենք աշխատենք։ Ինչ են փնտրում։ Ես չգիտեմ ինչ են։ Նորմալ է։ Ասենք ես Մի 4 օր առաջ չգիտեմ։ եղել է ստուգումներ, ասենք միջև փակվել է, էլի մի 4 օր, 5 օր ստուգումներ եղել է, նորմալ է եղել ու դրանց հետո մենք աշխատել ենք։ Հիմի, ասենք, շաբաթ օրը աշխատանքը վերջացնելուց հետո գնացել ենք տուն, երկուշաբթի եկել ենք, կապարակ ընկված ու ոչ մեկին չեն թողել։ Ախր բաց այս ժողովուրդը մարզպետ ունի, ասենք կառավարությունից բացի մարզպետ, ոչ մի բան չունենք։ Ընտրություններից ընտրություն են հիշում մենակ ժողովրդին։ Ախր չէ՞ որ այսքան ժողովուրդը պետական հարկեր մուծող ժողովրդի հաշվին են աշխատավարձ ստանում։ Եթե մենք չաշխատեցինք, չվճարեցինք կամ գործարանը հարկերը չվճարեց, ինչի հաշվին են իրանք աշխատավարձ ստանում։ Մի մեր պահանջը գոնե մարզպետ, լավ, մարզպետ ունենք, խոտակի մարզպետ, հրավիրում ենք հանդիպման։ Եթե իհարկե լսում է, կամ կսպասենք մինչև իր արձագանքին, ինքը եթե չի գալի, ինչ-որ պաշտոնակատար, չգիտենք, ինչ-որ մի հատ պետական մարմնից գան, նեցի պատասխան տան, չեք աշխատելու, այդքան կենանք ինչ ենք անելու, մեկը որտեղ էլ գնանք աշխատելու, այսօր ստեղ են փակել, վաղը մի տեղն են փակելու։ Շարքային աշխատողը մեղավոր չի, քաղաքականությունով չի զբաղվում։ Ինչ կարող է անել մարզպետը, ձեզ եկավ, լավ, ձեր հետ հանդիպեց, ինչ կարող է։ Ասենք մարզպետը փոքր մարդ չի, եկա մարզի ներկայացուցիչն է, կարող մարզպետը գնա, ասենք նախարարի հետ հանդիպի, ես չեմ կարա նախարարի հետ հանդիպեմ, կամ վարչապետի հետ հանդիպի, ես չեմ կարա։ Շարքային քաղաքացի չի կարա չենքի մոտիկ անել, բայց ինքը մարզպետն է, կարա մոտիկ անել։ Ասենք ժողովուրդը մեղք է։ Տան, ասեն 5 օր հետո կբացվի, 10 օր հետո կբացվի, կամ մի քիչ սպասեք, կամ կփոխհատուցենք, այս բացակա օրերի համար գոնե մի պարզաբանում տան, ո՞վ պիտի տա, մեր ղեկավար մարմինը։ Աշխատենք, ախպեր, մեզ փոխհատուցում չի տալու ինքը։ Վարկեր, ամեն պրոբլեմներ ունենք։ Չեն խոսում, մենք էլ խոսում ենք, չեն խոսում, մենք ավելի ենք լցվում։ Պետք է խոսան, որ մենք հասկանանք ինչ է կատարվում։ Սառած չլինեն, որ չխոսան, մարդը ուրիշ ձև է մտածում։ Իմանանք ինչ ենք անում։ Պետք է հասկանանք ինչ ենք անում։ Վերջ։ Ամսվա կեսը վարկեր ունեք, որ Դե վարկեր երևի նենց չի տես մարդ որ վարկ չունի, ապառիկ ունենա, ես էլ ունեմ, բայց վախտը չի։ Եթե վախտը գա մուծելու, վարկն օրն ա, ոնց վախտը չի։ Եթե գա վախտը, եթե գա վախտը, պետք է մուծել։ Այսինքն սա ամեն մարդ էլ նենց չի որ սաղ է տուժվելու։ Մեկի պատճառով կարող է տուժվեն հազարավոր մարդ։